Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչության ՎԴ-ի քնչական բաժնում քննվող քրեական վարույթի նախաքննությամբ բացահայտվել է առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների ապօրինի շրջանառության հերթական դեպքը։ 2024 թվականի սեպտեմբերի 22-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Արարատի մարզային վարչությունում ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելու արդյունքում տվյալներ են ստացվել, որ Սյունիքի մարզի Սիսիան քաղաքի բնակիչը Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացուց ձեռք է բերել առանձնապես խոշոր չափերի թմրամիջոց, որը մաքսանեն եղանակով տեղափոխել է Հայաստան և տեղադրել տարբեր թաքստոցներում։ Մասնավորապես Իրանի քաղաքացին բջջային հավելվածի միջոցով կապ է հաստատել տարիներ շարունակ բեռնատար ավտոմեքենայով Իրանից Հայաստան շինարարական ապրանքների տեղափոխմամբ զբաղվող Սիսիան քաղաքի վերոհիշյալ բնակչի հետ և վերջինիս առաջարկել գումարի դիմաց սահմանի մոտից թմրամիջոցների խմբականակ տեղափոխել Հայաստան։ Տեղյակ լինելով, որ տեղափոխման ենթակա փաթեթներում թմրամիջոցներ են, Սիսիանի բնակիչը համաձայնել է, որից հետո Իրանի քաղաքացին նրան հայտնել Մեղրի քաղաքին հարակից տարածքում թմրամիջոցների գտնվելու վայրի մասին, հրահանգելով, որ դրանք պետք է տեղադրվեն իր կողմից մատնանշված թաքստոցներում, որոնք պետք է լուսանկարվեն և ուղարկվեն իրեն։ Սիսիան քաղաքի բնակիչը մատնանշված տեղանքից վերցրել է թմրամիջոցը, ավտոմեքենայով տեղափոխել Արարատի մարզ և տեղադրել Մեղրի Երևան միջպետական ավտոճանապարհի Զանգակատուն բնակավայրից մինչև Երազ խնկած հատվածի տարբեր թաքստոցներում։ Տեղադրելուց հետո դրանց գտնվելու վայրի մասին կոորդինատները և լուսանկարները բջջային տարբեր հավելվածների միջոցով փոխանցել է Իրանի քաղաքացուն, ով իր հերթին դրանք փոխանցել է Հայաստանի Հանրապետության այլ քաղաքացիների, որոնք պետք է թաքստոցներից ձեռք բերեին թմրամիջոցները։ Նույն օրը Սիսիան քաղաքի բնակիչը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ձերբակալվել է։ Դեպքի արդիվ Արարատի մարզային քնչական վարչությունում ՎԴ-ի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում քննիչների և ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համակարգված գործողությունների արդյունքում իրացման նպատակով առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի ապօրինի շրջանառության կասկածանքով ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ձերբակալվել է նշված թմրամիջոցը թաքստոցներից ձեռք բերելու փորձ կատարող 7 անձ։ Կատարվել են անձնական, բնակարանների, տրանսպորտային միջոցների, ինչպես նաև թվային խուզարկություններ։ Դրանց, ինչպես նաև քնչական խմբի կողմից իրականացված քնչական գործողության արդյունքում թաքստոցներում հայտնաբերվել է ընդհանուր շուրջ 10 կիլոգրամ քաշով տարբեր տիպի թմրամիջոցների նմանվող զանգվածներով տարբեր չափերի 9 փաթեթ։ Հայտնաբերված զանգվածը փորձագիտական նախնական եզրակացության համաձայն եղել է մեթամֆետամին և մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Ձեռք բերված բավարար փաստերի հիման վրա ձերբակալվածներից Սիսիան քաղաքի բնակչին, ով տվել է ինքնախոստովանական ցուցմունք, մեղադրանք է ներկայացվել իրացման նպատակով առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի ապօրինի շրջանառության համար, իսկ մյուս 7 անձանց նշված հանցագործության նոժանդակելու փորձի համար։ Վարույթն իրականացնող մարմնի կողմից դատարան են ներկայացվել բոլոր 8 անձանց նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորում ընտրելու միջնորդություններ։ 5 անձի մասով դատարանը բավարարել է միջնորդությունները, իսկ 3 անձանց նկատմամբ դատարանի որոշմամբ կիրառվել են այլ խափանման միջոցներ։ Ձեռնարկվում են միջոցառումներ թմրամիջոցների ապօրինի շրջանառության շղթայում ներգրավված հնարավոր այլ անձանց հայտնաբերելու, թմրամիջոցի ձեռքբերման հստակ աղբյուրները և մաքսանենգության հանգամանքները պարզելու ուղղությամբ։